Viața. Ուրեմն բարի գուն Ժողովուրդ ջան, ուրեմն այսօրվա տվյալները հետևյալն են. Այսօր ընդամենը 2 մարմին են դուրս բերել, ուրիշ բան չկա, ոչ մի ուրիշ նորություն, դա ասեն կոնկրետ այսօրվա կատարած աշխատանքի արդյունքը այսօր է տեղը, 2 մարմին ընդամենը. Ուրեմն ինչի մի քիչ ուշ մտա, այսօր չգիտեմ տեսնողներ երևի եղել են, համացանցում հայտնվեց մի վիդեո լայվ Արիանա Հովսեփյան, որը հայտարարեց, որ Ստեփանակերտում կոնկրետ դաժե հասցե տրվեց, որ ինչ հասցեի շենքում պահվում են հայ սպանված, զոված երեխեքի կամ մարդկանց մարմիններ։ Հա, ուրեմն մենք իր հետ կապ ու ասենք կոչ էր արվում, որ բոլորը գային եւ այլ, բայց կարծում եմ մենք ստեղ նմանատիպ ինֆորմացիան կարանք շատ արագ ստուգենք, ու մենք հենց անմիջապես կապ հաստատեցինք իրեն հետ, հարցրեցինք մանրամասն որտեղից այդ ինֆորմացիան եւ այլ, ոչ բոլորը հասցեն ամեն ինչ։ Այդ շենքը կարելի ասել սենց ացեպի տվեցինք, որ ոչ մեկ ոչ կարանա մոտիկանա, ոչ հեռվանա, ուրեմն ու հրավիրեցինք ոստիկանության աշխատողներին, քանի որ այդ շենք շինությունը գտնվում էր իշքան հասկացա սեփականություն, որպես հանդիսանում էր որպես անհատի սեփականություն, որ հիմա էլ չասեն ուրիշների տարածք են ոտնձգում եւ այլ, սպասում զանգենք տվե ներքին գործերի բաժին, հայտարարել ենք, որ սենց տեղում ըստ ինֆորմացիայի ճիշտ է ոչ հավաստի աղբյուրներից, բայց ասենք վիդեո լայվը գնացել է, համացանցում տարածվել է, որ ու այդ ամեն ինչը չգիտեսխի կապվում էր MCS-ի հետ, ստեի Արցախի MCS-ի հետ, հեսա MCS-ին կանդրադառնամ, ուրեմն ոստիկանությունը հրավիրել ենք, ոստիկանության հետ միասին տարածք ամբողջությամբ ստուգել ենք պադվալներով, ամեն ինչով, սախետ պահեստային հատվածներով ամբողջությամբ ստուգել ենք, բոլոր միլիմետր տեղ չի մնացել, նման բան չկա, Ժողովուրդ ջան, դա հայտարարում եմ, նման բան չկա, հանգարցակի ով որ կասի, որ հետո այդ տիպի չեն էլի, ասենք բանանի, ինչ աբսուրդ է էլի, որ բերեն Ստեփանակերտի կենտրոնում, բուկվալը մեզանից մի կիլոմետր հեռու, տենց շենքի մեջ մարմին պահեն, թեման ընենց էր, որոծի այդ 30 հոգին, որ երեք տվել էին թուրքերը, Յակոբը այդ 30 հոգին հենց հայեր էս պահեստի մեջից, ու յանը մտը որտեղ պահում են մարմինները, դեից հանել են, լցել են, բերել են, նորից եմ կրկնում, դա սուտ է, անձամբ գնացել ենք, նայել ենք մեր տղեկով, ոչ մի մարմին չկա, ոչ հետ կա, ոչ հոտ կա, ոչ մի բան չկա, ցավները տանը, դա հերուրանք է, ու հիմա ասեմ անդրադառնամ MCS-ին, այդ հայտարարության մեջ, որ շեշտվում էր, որ դա MCS-ի հետ է կապվում, ես չեմ հասկանում, ինչի են այդ ամեն ինչը անում, ինչի են MCS-ի անունը ուզում բախարակեն, քանի որ ես նորից եմ կրկնում բոլորիդ, այս ընթացքում մեզ մի անընդհատ են 24-7 գրաֆիկով աջակցել է MCS-ը, իդեմս իր տնորեն, MCS-ի տնորեն Կարեն Սարգսյանի, որին լյուբոյ ժամին զանգենք լյուբոյ հարցով, այդ մարդը միշտ եղել է պատրաստ մեզի ամեն հարցով աջակցելու, օգնելու, իր ուժերից էլ դաժե վեր, բայց այդ մարդը իրոք արել է, պետք չի մարդու, լավ մարդու անունը պախարակել, ինչ որ ուզենալ փորձել, եթե սա քայլեր է, որ մեր էլի ինձի արդեն մի անգամ ասել են, ակնարկել են, որ քաղաքականացնում ենք մեր այս գործը, չէ, նորից եմ կրկնում, պահանջում եմ, չգիտեմ հորդորում եմ, չգիտեմ ինչ եմ անում, մեզ մի փորձեք խառնել քաղաքականության հետ, մենք քաղաքականության հետ գործ չունենք,
հայտարարել եմ միանգամյա մասում, որ կուսակցությունից ուզումա լինի, որ ֆրակցիայից ուզումա լինի, որ դեից ուզումա լինի, ուզումա չգիտեմ, ով ուզումա լինի իմ համար մեկը, եթե այս հարցի շուրջ, այս մեր խնդրի շուրջ պատրաստ է օգնի, իմ աշկի վրեն տեղ ունի, կապ չունի որտեղից է, թող կառավարության անդամը լինի իմ համար մեկը, այս հարցի շուրջ մեզ օգնեց, իմ աշկի վրեն տեղ ունի ու իմ նման շատ-շատերի, բայց եթե այդ կուսակցությունը կամ չգիտեմ կառույցը կամ ֆրակցիան մտածեն իրանց հետին մտքով, որ իրանք պետք է մեզի օգնեն ու նորից եմ ասում, վաղը մյուսօր մեզանից ինչ-որ քաղաքական դիվիդենդներ ուզենան շահեն, կրկնում եմ, չի լինելու տենց բան, հանգարճ չփորձեք էդի ու էդի հենց որ արդեն անեք, մենք դա վեսը մենք սավարդեմ չհասկաց, ներեղություն եմ խնդրում, ուրեմն մեզ չփորձեք ոչ մի ձև այդ քաղաքականությունը բերեք կպցնեք, եթե մենք ինչ-որ մեկին մի բան խոստանանք, ասենք խաղաղ մեր մեզի օգնեմ, մենք ես վաղը մյուսօր ձեն կտանք, արդեն ավտոմատ մենք քաղաքական չէ աղբեր, ոչ մի տես թեմա չկա, ոչ մի ձևով չկապեք էդի մեր հետ. Հիմա MCS-ի աշխատանքը, մենք ասում, չէ MCS-ը դեր չէ, մենք ամեն օր այդ մարդկանց հետ շփվում ենք, այդ մարդկանց առավոտեն հելնում են, գնում են, տենում ենք, ուր են գնում, տենում ենք, որտեղից են գալի, տենում ենք, եթե մարմինը բերվում, տանում են մոր, տենում ենք, սաղ տենում ենք, ոնց կարային այդ մարդիկ, ասենք մեր քթի տակով, բերեին ինչ-որ մարմիններ, տանեին, չգիտեմ ինչ շինության են, ասում եմ Ստեփանակերտի կենտրոնում ունենց էր հայտարությունը, որ անգամ արդեն շրջապատի ժողովուրդը չեն կարողանում շնչել և այլ և այլ, չկա տենց բան, ընդեղ մարմին չկա, սաղ նայած է, լրիվ, թե չէ մի հատ էլ տես մի քանի հոգի հավատային այդ բանին, հելնեին զորքով, զրահով, հելնեին գանից տե, այդ էլ լավ բան, հիմա MCS-ից ասեցի, էլ ինչ կար ասելու այսօր մեր ժողովրդին աղբյուր, այսօր հա այդ նորից MCS-ից ասում եմ, MCS-ից թող չէ ոչ մեկ չփորձի հանգարց այդպես բաներ տարածի մեզի լարի MCS-ի դեմ, կարող է ինչ-որ մարդիկ ուզում են այդպես անելով էլի մեզի մտցնեն քաղաքականության մեջ, չէ աղբեր, MCS-ը մեր համար ամեն ձևի օգուտ է տալի, մենք ինչ մարդն ենք, սովորական մարդ ենք, մեր դեմը սաղորը նստում, մեր հետ հացահոտում, մեր հետ կոֆե խմում, ամեն ինչ մեր հետ անում է, չունենք այդ մարդուց ոչ մի տեսակի բողոք անելու կամ ամեն ինչ-որ իր աշխատանքը թերագնահատելու կամ կասկածելու, չունենք այդ իրավունքը ժողովուրդը, էդ է, էլ էլ այսօրվա բան չկա, ասենք մարմինների քանակը ասացինք, էդի է իմացանք, էդի ստուգեցինք, ճշտեցինք, էն ինչ, վսյո այսօրվա կարտակավոյ, վաղը ժողովուրդ ջան, ինչ-որ եթե նորություն կլինի, անպայման տեղյակ կպահեմ, լույսի ճրագի մասին մի մոռացեք, եթե ովքեր ունեն անհետ կորածներ, ովքեր ունեն անհետ կորածներ, այդ լույսի ճրագը մեսենջերի վրա ուղարկեք, նկարը ու անուն ազգանունը, անգլերեն տառերով, հետ էլ նորից մի հատ սենց ռեկլամի կամաց զովացների մեր հերոսների նկարներն է գցենք, հա, ու նպատակի մեջ կա նաև նմանատիպ ոցորը տեջինգից էջել բացվի, որ արդեն զովացների թեմաներով, զովաս տղաների նկարներով, թեմաներով, հա, որ բոլորին էլ պետք է հիշենք միշտ, միշտ ժողովրդ ջան, այդքան բան ցավներ տան, ընդեմ մնաք բարով, բարի գիշեր։